Այո, իվ ոչի հետ կապված սահմանադրությունը։ Ես չգիտեմ, գիտես իշտվաճան, դու խելացի գրագետ տվաս, հիմի ժողորդ բերի հասկանատ է դրանց հետևանքը, որն է իրանց օգուտ բերողը, որ այդ ձայնի այդ այոյին կան ոչ են տա։ Ժողորդը չգիտե պատկերացում չունի, չի հասկանում, թե այոն ինչ է, ոչ է, ինչ է, կամ էգող փոփոխող սահմանադրությունը ինչ օգուտ պետք է ժողովրդի ապրելակերպին։ Ընտանիքներով քոչեն կգնան ու Ռուսաստան այդ թափառական ազգությունների լեզուների ֆարսի երիտասարդ սիրացիների դրանց նման ընկել են ժողովրդի մի մաս երիտասարդություն ընկել են թափառական պատկարելի երիտասարդները այդ լեննականում մենակ լեննականում Գյումրիում տասնյակ հազարավոր դերատիախ աղջիկներ տղաներ հոգեկան հիվանդությունները ու տարապում, թե աշխատատեղ չկա, ինչ ստեղծենք։ Հիմա լավ է, որ սահմանադրությունը փոխվի, թե չէ։ Բայց սահմանադրության հետևանք ինչ կլինի, եթե փոխվի։ Հովանես Շիրազնորը ասում է, հարցի հարցով պատասխանեմ, ինչ կփոխվի։ Իսկ այսքան ժամանակ ձեզ ինչ որ բան ասել են սահմանադրության հետ կապված։ Սահմանադրությունը իրան ծրագիրը պիտի ժողովրդին ներկայացնի, որ սահմանադրությունը փոխվելով SSS լավ բաները կլինի։ Նոր ժողովուրդը հիմնվի հենվի դրա վրա, որ գնա ասի այո կամ ոչ։ Սրանք իմեն թիմությունները իրար դեմ կկրվին, բայց գյուղի աղքատ դասակարգը չի պատկերացնում, թե այոն ինչ կբերե կամ ոչը ինչ կբերե։ 918-ը մոտ 1000 համայնքներ են, որոնց 475 համայնքների տեղ մեր կառավարությունը չգիտե։ Հարգային դաշտ չկա այնտեղ, ճյուղապետարաններ չկա։ Դաշտերով, անդարներից, պաշաղներով կապ են։